թողնում։ Քեզ եմ հարցնում Սոլովա։ Հանգստացիր, հանգստացիր, հերթապահն է, ինչ է չի ճանաչի։ Դու չհանդամ ինձ ճանաչի, ուսադիրներս հո կարող է ճանաչել։ Ընկեր Ռուբեն, դու կարկադրել էիք, որ ոչ ոքի ներս չթողնեմ։ Ես ընդամենը կատարել եմ ձեր հրամանը։ Դու լսի է, ես քեզ համար ոչ ոք չեմ, այ ջահել, ես գեներալ Դրոն եմ։ Դու դեռ լակոտ էիր սեղանի տակ վազվզում, ես թուրքի փողազնեի հավի պես փրթով։ Լավ, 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 հանգստացիր ջահել է, չի կողմնորոշվել, բան չկա, գնացեք, շարունակեք ծառայությունը։ Նստիր, նստիր։ Զենքը տեղը դիր։ Դո լավ է։ Ջուր դամ խմես։ Ջուր։ Դու խմի ջուր։ Մի կարգին բան դուր խմեմ։ Ես պետ կուլ տվածիդ էլ բացատրի, թե ով եմ ես, ու ինչի կարող եմ քեզ մոտ մտնել, երբ ուզեմ ու ոնց ուզեմ։ Լավ, լավ, բացատրեմ։ Կոնյակ խմես։ Դու աչքն չեմ անում։ Ես դու ինձ չես խմում։ Խմելու լավ առիթ չունեմ, ճիշտ ասած։ Դե ուրեմն դու սրանով յոլա գնա։ Այ մասա տեսնեմ ինչի ես կանչել։ Պիտի հեռագրես Նժդեհին։ Ում Նժդեհին։ Ինչ պիտի ասեմ, որ պիտի ասես, որ թողնի կապանն ու գնդեվազը և պատերազմը դադարեցնի։ Այդ ինչի պիտի դադարեցնի, որ քեզ չհասկացողի տեղ մի դիր, Դրո։ Լեգրանի հետ կիսատ թողած բանակցությունները պիտի վերսկսվեն, դա փաստ է։ Խորհրդային Ռուսաստանի ղեկավարներն էլ անհամբեր սպասում են, երբ ենք տանուտալու թուրքերի հետ պատերազմը, որպեսզի ստիպված ընդունենք Հայաստանի խորհրդային ացումը։ Չէ, ուրիշ ելք չկա։ Հաստորեն չկա։ Բոլորս էլ մի օր կանգնելու ենք պատմության դատաստանի առաջ, ու այդ դատաստանը շատ անող ու դաժան է լինելու, բայց հավատա, վկա է Աստված, դաշնակցությունն այս պահին ուրիշ երկ չի տեսնում հայ ժողովրդին ավելի մեծ չարիքներից փրկելու համար։ Բայց ինչի պիտի ես ասեմ, որ ուրիշ ասող չունես, թե դու ասա։ Դե գիտես, մեր հարաբերությունները լարված են Նժդեհի հետ, իսկ ես կարող է լսել, հեղինակավոր զինվորական ես, չէ։ Գեներալ Դրոն չես։ Հա, Նժդեհն էլ ինձ լսեց։ Հա, Նժդեհի համար մի հեղինակություն կա, մի հայ ժողովուրդը։ Պիտի անես, հրաստամատ կանայան։ Հեռագրիր ասաթով թողնի կապանն ու գնդեվազը, պատերազմը դադարեցնի, ինքն էլ գա Երևան, վերջապես բուժվի, ասում են նորից վիրավոր է։ Լավ, կասեմ, ընկեր ռազմական նախարար, ոնց ուզում ես, բայց որպես հայ,
պիտի աղոթեմ Աստծուն, որ Նժդեհը կարդա է թերագիրը, օլորի ու կողի լեկրանիտ որը։ Եղա! Ոտե!